Ժողովուրդ ջան, ցավոք պետքա բոլորիդ հայտնեմ, որ ապօրինությունը այսօր գերակայեց։ Պարոն Կարապետյանին ապօրինի որոշմամբ կալանավորեցին։ Մեր պայքարը շարունակվելու է, մենք բողոքարկելու ենք էսի աբսուրդի գագաթնակետն է։ Զրո փաստական հանցակազմով մարդուն կալանավորում են։ Այս ձևով ցանկացած անձի կարան կալանավորեն։ Մեր գնահատմամբ սա ապօրինի է եւ մենք սա բողոքարկելու ենք։ Խոսքը փոխանցում եմ իմ ընկերոջը։ 2 ամիս ժամկետով կալանքի մասին է խոսքը։ Հիմնավորումները դեռևս չենք հասցրել ծանոթանալ։ Շատ լավ, որոշումը տրամադրվել է դատարանի կողմից, սակայն դեռ չենք հասցրել ծանոթանալ։ Բնականաբար որոշումը բողոքարկվելու է։ Բնականաբար պաշտպանական կողմը պատրաստվում է բողոքարկել նշված խափանման միջոցի որոշումը եւ ակնկալում ենք, որ մոտ ապագայում կունենանք արդարացի որոշում։ Ձեզ համար սպասելի էր դատարանի այս որոշումը եւ ձեր հակափաստարկները, երբ որ ներկայացրեցիք դատարանը, ինչ ասեց։ Բնականաբար մեր հակափաստարկները շատ էին, ինչպես նկատեցիք 4 ժամ անընդմեջ դատական նիստ է տեղի ունեցել եւ 4 ժամից 3.5 ժամը կարող եմ նշել, որ պաշտպանական կողմի ելույթն է եղել։ Բնականաբար այս քրեական վարույթի շրջանակներում ամբողջությամբ զետեղված նյութերը չեն խոսում քրեական օրենսգրքով մեղծագրված հիմնավոր ինչպես կասկածի մասին, այնպես էլ հիմքերի մասին։ Ուստի կարող եմ այս բանին միայն նշել, որ որոշումը ակնհայտ ապօրինի է եւ որևիցե կերպ չենք կարող հասկանալ նման պայմաններում անձին կալանավորելու, չգիտենք, չենք ծանոթացել դեռ որոշմանը, չենք կարող անգամ պատկերացնել, թե պատճառաբանությունները ինչպիսին են։ Այսինքն մեկ խոսքն է եղել, հա, դատարանում ամբողջ դրա մասին քիչ առաջ ձեզ նշել էինք, այո, ինչը որ դուք տեսել եք, այդ տեսագրության մասին է խոսքը։ Ձեր կարծիքով սա քաղաքական հրահանգ էր, վերևից զանգ է եկել դատավորին։ Ես չեմ կարող դրա մասին որևիցե հայտարարություններ անել, դուք ինքներդ որ ասում եք կմիջամտեմ իմ ձևով, սա հետ։ Ես չեմ կարող նման արձագանքներ ձեր հարցերին տալ, դուք ենթադրությունները թողնում եմ ձեզ։ Իսկ դուք դատարանում այդ մասին ասել եք։ Ձեզ որ խնդրենք առաջ կգաք։ Կներեք, էլի առաջ եկեք նոր խոսք։ Ժողովուրդ ջան, Առաջ եկեք։ Մի փոքր դուք էլ խնդրում եմ առաջ եկեք։ Սամվել Կարապետյանը ուղերձ ունի հասցեագրված հավաքված ժողովրդին, ես ընթերցեմ